Թաթարստանում կացնով կտրել են հայ խոհարարի մատները ադրբեջանցուն հավի մսի փոխարեն խոզի միս մատուցելու համար։ Ռուսաստանի Դաշնության Թաթարստանի քաղաքներից մեկում գանգստերական կռիվներ են սկսվել այն բանից հետո, երբ ազգությամբ հայ խոհարարը ադրբեջանուն ոչ հալալ սնունդ է մատուցել, հավի մսի փոխարեն խոզի միս մատուցելով, ինչից հետո ադրբեջանցին և նրա ընկերները արագ սննդի կետում կացնով կտրել են հայ խոհարարի մատները։ Այս մասին գրում է Kazan First Ru կայքը։ Ռուսաստանի Դաշնության Թաթարստանի Հանրապետության իրավապահ մարմինները որոնում են դեպքի մասնակիցներին։ Դեպքը տեղի ունեցել հանգստյան օրերին Նաբերեժնիե Չելնի քաղաքում, շաուրմա արագ սննդի կետում։ Կռիվ է բռնկվել երկու էթնիկ խմբերի միջև, իսկ պատճառ է հանդիսացել ոչ հալալ սնունդը։ Հանցախումբը ներխուժել է սրճարան, աշխատակիցներին պարկեցրել է գետին և սկսել է կրակել։ Միևնույն ժամանակ հարձակվողները կոտրել են սրճարանի գույքը։ Տեղի ունեցածը տեսանկարահանվել է մեքենաներից մեկից։ Սկզբում լսվել են գրակոցներ, ապա կանանց բղավոցներ։ Դեպքը տեղի ունեցել այն պատճառով, թե իբր ադրբեջանցի հաճախորդը հավի միս է պատվիրել, իսկ հայ խոհարարը դրա փոխարեն խոզի միս է մատուցել։ Հաճախորդը կուլ չի տվել վիրավորանքը և հետ է եկել հանցախմբի հետ։ Հարձակվողները ջարդու փշուր են արել սրճարանը, կացնով կտրել խոհարարի մատները։ Փաստի առիթով հարուցվել է քրեական գործ խոլիգանության հոդվածով, մի քանի մարդ ձերբակալվել է։ Հանցագործություն կատարելու համար որոնվում են 26-ամյա Գեորգի Գալինը, 30-ամյա Դանիլ Տերենտևը, 23-ամյա Ռամիլ Մուստաֆինը և 26-ամյա Մաքսիմ Ուշակովը։ Ինչով է զբաղված Արսեն Թորոսյանը, երբ երկրում թունավորումից մեծ թվով մարդիկ են մահացել։ Արդեն 4 օր է համացանցը ողողված է ալկոհոլային թունավորման դեպքի մասին հրապարակումներով։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 3-ին մեր երկրում արձանագրվել է ալկոհոլային թունավորման, կարելի ասել, աննախադեպ քանակով 38 դեպք։ 14 քաղաքացի արդեն մահացել է թունավորման հետևանքով, գրում է ժողովուրդ օրաթերթը։ Իհարկե, Արմավիր քաղաքի բնակիչ Աշոտ Լենտրուշի-Հովսեփյանի նկատմամբ հարուցվել է քրեական գործ, նա ձերբակալված է, բայց առողջապահական խնդրի մտահոգիչ ծավալները շարունակում են անհանգստացնող մնալ։ Տեղ ունեցածը իսկապես աննախադեպ ողբերգություն է, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առողջությամբ գործիբերումով մտահոգված Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը սարերում է, լեռնագնացությամբ է զբաղված։ Իհարկե, հասկանալի է, որ նախարարը սահմանադրական իրավունք ունի արձակուրդ մեկնելու, այն վայելելու իր ընտանիքի հետ, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առողջությամբ մտահոգված հետաքրքրվելը շարունակում է մնալ նախարարի ուղղակի պարտականությունը։ Համեմատության համար հիշեցնենք, թե ինչ էին անում առողջապահության ոլորտի ներկայացուցիչները նախկինում, որոնց քննադատելու համար նախարարը առիթը բաց չի թողնում։ Օրինակ, 2009 թվականի հոկտեմբերին սննդային թունավորում էր գրանցվել Վանաձորում և հոսպիտալացվել էին 16 քաղաքացի, և Հայաստանի Հանրապետության նախկին առողջապահության նախարար Հարություն Քուշկյանը ոչ միայն մանրամասն տեղեկություն էր տրամադրում թունավորվածների մասին, այլև անձամբ այցելում էր նրանց, փորձում էր հասկանալ, թե մարդիկ ինչ կարիքներ ունեն։ Նույնպիսի վերաբերմունք էր նաև 2011 թվականի հունիսին, երբ թունավորման դեպքեր գրանցվել արդեն Նոր Խարբերտում և հոսպիտալացվել էր 12 մարդ։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության գլխավոր վարակաբան երջանկահիշատակ Արա Ասոյանը անձամբ այցելել էր թունավորվածներին, տեղում ծանոթացել էր իրավիճակին և այդպես շարունակ։ Իսկ ահա առողջապահության ներկայիս նախարար Արսեն Թորոսյանի համար փաստորեն իր արձակուրդը ավելի թանկարժ է, քան Հայաստանի Հանրապետության 14 քաղաքացիների կյանքը, որոնք մահացել են թունավորումից, և այսօր բուժում ստացող 24 քաղաքացիների առողջությունը։ Համաձայնեք, ակնհայտորեն հումանիզմի դեֆիցիտ ունենք։ Օղիում առկա է եղել մեթիլ սպիրտ, որի տոկոսը գերազանցում է թույլատրելի չափականակը, փորձակնության արդյունքները հայտնի են։ Տնայնագործ պայմաններում պատրաստված օղու փորձակնության արդյունքներով հաստատված է, որ օղիում առկա է մեթիլ սպիրտ, որի տոկոսը բազմակի անգամ գերազանցում է ԵԱՏՄ կանոնակարգերով հաստատված առավելագույն թույլատրելի չափականակը, այս մասին հաղորդում է ՍԱՏՄ-ն։ Սեպտեմբերի 1-ին սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի աշխատակիցները լաբորատոր փորձակնության նպատակով նմուշառում էին կատարել 11 մարդու մահվան պատճառ դարձած տնայնագործ պայմաններում պատրաստված օղու բռնագրաված չափականակից։ Փորձակնությունը հաստատել է թունավորման ախտանիշներով պայմանավորված նախնական վարկածը, այն է օղիում առկա է մեթիլ սպիրտ, որի տոկոսը բազմակի անգամ գերազանցում է ԵԱՏՄ կանոնակարգերով հաստատված առավելագույն թույլատրելի չափականակը։ ՍԱՏՄ-ն ևս մեկ անգամ կոչ է անում քաղաքացիներին զերծ մնալ անհայտ ծագման ոգելից խմիչքներ օգտագործելուց և հիշեցնում է, որ անհայտ ծագման խմիչ
աղջիկների շրջանառությունը արգելվում է, ասվում է ՍՏՄ հաղորդագրությունում։ Իշեցնենք, որ ալկոհոլային թունավորման ընդհանուր 38 դեպք է գրանցվել արդեն, որից 25-ը Արմավիրի մարզում, 12-ը Երևանում և 1-ը Կոտայքի մարզում։ Գրանցվել է մահվան արդեն 14 դեպք։ Իրականացված համաճարակաբանական հետազոտության արդյունքում պարզվել է, որ Արմավիրի մարզի տուժածների թունավորման հավանական աղբյուր է հանդիսացել 1 վայրից ձեռք բերված ոչ գործարանային արտադրության օղու օգտագործումը։ Երևանի դեպքերից տուժածների մեծամասնությունը օգտագործել է բժշկական սպիրտ որպես օղու փոխարինիչ, մյուս մասի, ինչպես նաև Կոտայքի մարզում արձանագրված դեպքից տուժածի օգտագործած սպիրտի տեսակը պարզելու համար համաճարակաբանական հետազոտությունները շարունակվում են։ Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, մեր նաև այն հայրենակիցները, որ այս պահին ցույց են անում ազգային ժողովի մուտքի մոտ, որտեղ ցանկանում են մեկնել իրենց բնակության երկիր Ռուսաստանի Դաշնություն և չեն կարողանում, որովհետև հիմա էլ մենք փոխելով արտակարգ իրավիճակը միջազգային բազմաթիվ իրավակարգավորումներով շատ ավելի խիստ, հա, ձևակերպումով առնվազն, հա, վիրտուալ, այսպես, հա, ընկալման առումով, կարանտին ձևակերպումով, մենք լրջագույն խնդիր ենք ունենալու սահմանների բացման հետ, դուք էստեղ որևէ բան չասեցիք, ի վերջո, Հայաստանի հետ սահմանները բացվելու են, թե չէ, այս մարդիկ կարողանալու են մեկներ, երեխաները դասի պետք է գնան, մարդիկ կորցնում են իրենց աշխատանքները, մարդկանց հետ խզել են աշխատանքային պայմանագրերը, որտեղ մարդիկ չեն կարողանում մեկներ։ Հիմա ես կարծում եմ, որ բերվող փաթեթը, այն հայտնի խաթերի լուծը, получилось как всегда, շատ ավելի խնդիրներ առաջացնելու, այն հակասում է Հայաստանի Հանրապետության սահմանադրության 39, 61, 77, 80 հոդվածներին, մարդու իրավունքների բազմաթիվ սահմանափակումներ կան, որ համաձայն իմ գործընկերոջ հետ չի կարող գործադիրը, չգիտեմ, քաղաքապետը, մարզպետը կամ լիազոր ներկայացուցիչը իր որոշմամբ սահմանափակել քաղաքացու իրավունքը։ Հնարավորություն է տրվում ձեր նախագծով օրենքով սահմանափակել արտակարգ իրավիճակների վերաբերյալ քաղաքացու տեղեկատվություն ստանալու իրավունքը։ Ինչպես, ինչ իրավունքով հնարավորություն է տրվում կառավարության որոշմամբ սահմանափակել մասնավոր անձանց փոխհատուցում ստանալու իրավունքը նրանց գույքը կամ այլ միջոցները արտակարգ իրավիճակներում օգտագործվելու դեպքում, ինչը հակասում է սեփականության իրավունքի պաշտպանության վերաբերյալ սահմանադրական կարգավորումներին և որևէ հիմնավորում այստեղ ուղղակի չկա։ Մեր նախկին գործընկերը շատ մի լավ նախադասություն ուներ, քաղաքացին տուգանքի մատերիալ չէ, որի հետ մենք բոլորս միանշանակ համաձայն ենք։ Հիմա այս իրավաձեր բերած փաթեթով 11 նոր տուգանքի ձև է ավելանում, տուգանք 20, 30, 40, չգիտեմ, 100, միջև 500 000 դրամ և տուգանքի ամպլիտուդը հսկայական է և թողնված է լուվտ, այսպես սուբյեկտիվ որոշումներ կայացնելու համար։ Սրանք բազմաթիվ խնդրահարույց դրույթներ են, որը այս նախագիծը դարձնում է մարդու իրավունքների առումով միանշանակ խոցելի և կարծում եմ այն միանշանակ պիտի վերանայվի։ Այս վիճակով այս նախագիծը ուղղակիորեն առաջացնելու է բազմաթիվ խնդիրներ և մենք ավելի ենք բարդացնելու Հայաստանի Հանրապետության քաղաքացու վիճակը։